Տեսեք, այսքան ժամանակ ինչ եմ արել այս քաղաքին։ Այս լրատվությունը, որ մշտական ինձ կապում է, կրակոցները, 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 ինչ կրակոց, հերիք է սուտ խոսակ։ Ոստիկանության տվյալներով երկրորդ քաղաքը 7-րդ, 5-րդ տեղն եղել կրիմինալով, որովհետև մենք պանյատով ենք ապրել։ Ասել են ճիշտ ու սխալ կա, չի կարելի, խուլիգանություն չենք սիրել, ջեբկիրություն չենք սիրել, անշնորհքություն չենք սիրել, երեխեքին իրար հետ բանեցրել ենք, որ տան կոնֆլիկտ չլինի, ինչ էլ որ արել եք, դուք այնտեղ նստած խառնել եք իրար, Լենինականը Գյումրին, բաժանիր, որ տիրես սկզբունքով, որպեսզի գյումրեցիք չբռունցքվեն, եւ հիմի պիտի ասեք, տեսար, որ իրանք քարկոծում ենք, տեսեք հիմի ուր է ուզում գալ, Գյումրին քիչ է իր համար, գալիս է նայեք, արդեն իրանք դրա մասին, հիմա ինչ ճանապարհը սրանք պիտի փակեն, պիտի հարձակվեն, ինչ ասես պիտի անեն, տոլ կարող է խփեն, կարող է բանտարկեն, ինչ ուզում է անեն, ես պատրաստ եմ, որովհետև դուք իմ կողքիս եք եւ մեր տերն էլ